Պորտունալոր մարզային հեռուստաընկերության ուղիղ եթերում իր աշխատանքն է շարունակում մոլորակ լրատվականը։ Եվ այսպես ժամը 14-ի դրությամբ քվեարկությանը Հայաստանի Հանրապետությունում մասնակցել է 622643 ընտրող կամ ընտրողների 24.26%-ը։ Ժամը 16:00-ի տվյալները պարզ կլինեն առաջիկա րոպեների ընթացքում, մինչ այդ այլ նորությունների մասին չկալով համայնքում ոչ միայն հանրակվե, այլ նաև համայնքապետի ընտրությունները, այնտեղ մասնակցության ամենաբարձր ցուցանիշն է գրանցվել, տեսանյութն է պատմում։ Քվեարկությանը մասնակցության աննախադեպ բարձր ցուցանիշ է գրանցվել Լոռու մարզի Չկալով համայնքում, այստեղ երկրի մայրօրենքից բացի նաև համայնքապետ են ընտրում։ Բնակչության մոտ 80%-ը այո կամ ոչ ասելուց զատ ընտրություն է կատարել նաև երկու թեկնածուների միջև։ Մարզում ամփոփվել են ժամը 15-ի տվյալները, քվեարկողների ակտիվությունը հասնում է 35%-ի։ Այս պահի դրությամբ որևէ խախտում, որևէ դիմում բողոք կամ խախտումների վերաբերյալ որևէ տեղեկատվություն չենք ստացել։ Տարածքային մնացած 3 հանձնաժողովներում ևս խախտումների կամ հանրաքվեին խանգարող գործոնների մասին տեղեկություններ չեն ստացվել։ Տարածքային հանձնաժողովներին անհանգստացնում է միայն ընտրողների пассивությունը, ի տարբերություն օրվա առաջին կեսի քվեարկողների հոսքը կեսօրին նվազել է։ Բոլոր 63 տեղամասերից ունենք տվյալները, ընտրողների ընդհանուր թվից 54,413 մասնակցել են 12,734 մարդ։ Մարզում գործող 221 տեղամասերի 90%-ում աշխատում են դիտորդներ ու վստահված անձինք, սակայն կան ընտրատեղամասեր, որտեղ դիտորդներ չեն գրանցվել։ Այժմ ուղիղ կապ կհաստատենք Անահիտ Կարապետյանի հետ, ով աշխատում է Վանաձորի ծայրամասային թաղամասերից մեկում։ Անահիտ, դու եթերում ես, ինչ կարող ես հաղորդել։ Այս արքիս ասեմ, որ մենք այս պահին գտնում ենք Վանաձորի ծայրամասային թաղամասերից մեկում, բազում թաղամասում տեղակայված 3104 ընտրատեղամասում։ Ընտրատեղամասի նախագահի հետ պետք է այս պահին խոսեմ, զրուցակիցս Ժիրայր Ղազարյանն է։ Պարոն Ղազարյան, ինչպես կգնահատեք այս պահի ակտիվությունը։ Կարող եմ ասել, որ բավականին ցածր է ակտիվությունը, միգուցե դա պայմանավորված է եղանակային վատ պայմաններով, միգուցե նաև դրան գումարվում է ընտրողների пассив վերաբերմունք։ Քանի անց ընտրելու իրավունք ունի թաղամասից։ Ուրեմն տեղամասի ցուցակներում ընդգրկված են 1513 ընտրող, 00-ի դրությամբ քվեարկության իրենց իրավունքը իրականացրել են 224 ընտրող։ Դիտորդներ կան։ Ուրեմն մենք ունենք վստահված բանը հանրապետական կուսակցության կողմից եւ օրինաց երկրից վստահված անձ, որը մի քանի րոպեով մտավ, դուրս եկավ։ Եվ ունենք նաև զանգված այն դրատվական ջոսներից նաև ներկայացուցիչ։ Դիտորդ որևէ կազմակերպությունից այս բայ դրությամբ չունենք։ Միջադեպեր արդյոք գրանցվել են։ Որևէ մեկի կողմից, ոչ հանձնաժողովի անդամների, ոչ ԶԼՄ-ի ներկայացուցիչի, ոչ էլ վստահված անձ կողմից այս բայ դրությամբ որևէ միջադեպ չի գրանցվել։ Ինչ է ակնկալում, արդյոք թաղամասային կտրվածքով վերլուծելով ակտիվություն կարողանա թե այն ամենայնիվ։ Ես չեմ կարող ճիշտ ասել կանխատեսումներ անել, ես ասում եմ, որ հետեւյալը, որ միգուցե նաև եղանակային պայմանները որոշակի ազդեցություն ունեցան, բայց մնացած տեղամասերից ճիշտ ասած ես ինֆորմացիա չունեմ։ Չէ, այս տեղամասը ես առաջի անգամ եմ որպես հանձնաժողովի նախագահ եւ չեմ կարող գնահատական տալ նախորդ ընտրությունների հետ կապված համատական որպես այդպեսին։ Հայելի հեռուստատիտողներ, մենք շնորհակալ ենք հետևել մայր օրենքի փոփոխության համար դրված հանրակրկիտ քվեարկությանը։ Մնացեք մեզ հետ։ Սարգիս։ Շնորհակալություն հիշեցնեմ ուղիղ կապի մեջ էր Անահիտ Կարապետյանը, ով աշխատում է Վանաձորի ծայրամասային թաղամասերից մեկում։ Շարունակում ենք թողարկում, այժմ կապի մեջ ենք Անի Հարությունյանի հետ, ում հանձնարարված է հատկապես գտնել վստահված անձանց, ովքեր ներկայացնում են ընդդիմադիր խմբակցությունները, քանի որ մեզ ներկայումս մեծապես հետաքրքիր է նրանց կարծիքը ընթացող հանրակրկվեի վերաբերյալ։ Անի, դու եթերում ես, ինչ կարող ես հաղորդել։
որ մենք գտնվում ենք 31.05 ընտրատեղամասում, այստեղ ընտրելու իրավունք ունի 1129 բնակիչ, որոնցից մինչ այս ժամը 167 արդեն կատարել է իր քաղաքացիական պարտքը, իսկ արդյոք գրանցվել են արտարոց դեպքեր կամ միջադեպեր, կիմանանք դիտորդական առաքելություն կատարողից։ Խնդրում ներկայացեք։ Ես Հեղնար Հակոբյանն եմ, ներկայացնում եմ խմբակցությունը, այս պահի դրությամբ ոչ մի արտարոց դեպք չի գրանցվել։ Մինչ այս ժամը ոչ մի բան չի։ Ոչ մի դեպք չի գրանցվել։ Լավ, շնորհակալություն։ Այսքանը մենք շարունակում ենք հետևել մայր օրենքի փոփոխության համար կատարվող հանրաքվեին։ Շնորհակալություն, կապի մեջ էր Անի Հարությունյանը, հիմա կապ ենք հաստատում նաև Տաշիրի տարածաշրջան, որտեղ աշխատում է Հերմինե Յավրյանը։ Հերմինե, դու ևս ուղիղ եթերում ես, ինչ կարող ես հաղորդել մեզ։ Ձեզ հուսով եմ, մենք շարունակում ենք համայնքային փոփոխությունների հարակվեի գործընթացին հետևել։ Այս ընթացքում մենք եղանք 32.1 և 32.3 ընդրադեղամասերում, և որոնք տեղակայված են երեստական դպրոցում և համայնքային կենտրոնում։ Նշենք, որ այս տեղամասերում նույնպես գործընթացը ընթանում է իր բնականոն հունով։ Նշենք, որ ընդրատեղամասերում հանդիպեցինք նաև Զարանգություն և Հայազգային կոնգրես խմբակցությունների ներկայացուցիչներին, վստահված անձանց, ում հետ զրույցում պարզ դարձավ, որ նրանց կողմից ևս հաստատվեց, որ քվեարկությունը ընթանում է բնականոն հունով և որևէ ընդխախտումներ, խնդիրներ չեն առաջացել այս ընթացքում։ Նշեմ նաև, որ մարդկանց հոսքը սկսեց ավելի ակտիվանալ և մեծանալ կեսօրվա ժամերին, և այս պահին մարդկանց հետ զրուցելուց հետո, ընտրողների հետ զրուցելուց հետո բավականին դրական ակնկալիքներ լսեցինք։ Նշեմ նաև, որ ընտրատեղամասերից մեկում բավականին գեղեցիկ ակնկալ էին պատրաստել առաջին անգամ ընտրողների համար, առաջին ընտրողներին ծաղիկներ էին նվիրում։ Շատ բարի, Հերմինե, հետաքրքիր է, այս պահին որ տեղամասում եք գտնվում և արդյոք կա ընդդիմադիր վստահված անձ ընդդիմադիր խմբակցություններից։ Այս պահին մենք մեր աշխատանքը շարունակում ենք Ստեփանավանի տարածաշրջանում, 32.32 ընդրատեղամասի մոտ ենք, այս պահին դեռ չենք ներս չենք մտել, հիմա կմտնենք, կգրանցվենք և ընթացքում ռեպորտաժի տեսքով հավանաբար արդեն հարցազրույցներ կներկայացնենք։ Շատ բարի, շնորհակալություն, Հերմինե։ Հարգելի հեռուստադիտողներ, հիշեցնեմ, որ Տաշիրի և պարզվեց նաև Ստեփանավանի տարածաշրջաններից հաղորդում էր Հերմինե Յավրյանը։ Եվ խոսեցինք Տաշիրի մասին, ինչպես Տաշիրում, այնպես էլ Ստեփանավանում արդեն կառուցվել է մանկապարտեզ, իսկ Իջևանում, Սպիտակում և Ալավերտիում արդեն հիմքերն են դրվում մանկապարտեզների, այժմ տեսանյութ այդ մասին։ Եվս 3 մանկապարտեզ Կարապետյանների ընտանիքի կողմից Տաշիր հիմնադրամի միջոցներով Իջևանում, Ալավերդիում և Սպիտակում, չնայած եղանակային վատ պայմաններին, մեկնարկել են մանկապարտեզների շինարարական աշխատանքները։ Իսկ ահա Տաշիրում և Ստեփանավանում Կրկին Կարապետյան եղբայրների միջոցներով ավարտին են մոտենում ժամանակակից բոլոր ստանդարտներին համապատասխան մանկապարտեզների կառուցման աշխատանքները՝ խաղահրապարակ, միջոցառումների սրա, խաղասենյակներ, բուշկետ, ննջարաններ, 5 մանկապարտեզներն էլ միևնույն հնարավորություններն են ստեղծելու փոքրիկների համար։ Տաշիրի մանկապարտեզի սանհանգույցում ենք, այստեղ երեխաները նույնիսկ լոգան կընդունելու հնարավորություն կունենան, իսկ հարակից լվացքատանը մաքուր կլվացվեն փոքրիկների հագուստները։ Պատկերացնելու համար մանկապարտեզների կարևորությունը բավական է ներկայացնել քաղաքներից մեկի պատկերը։ Ստեփանավանում օրինակ 4 նախակրթարանները գերծանրաբեռնված են, իսկ 700 երեխա զրկված է նախադպրոցական կրթությունից։ Կան երեխաներ, որոնք չեն հաճախում նախադպրոցական հաստատություն, և շատ կարևոր է, որ մեր տարածքում կառուցման նոր տիպային նախադպրոցական հաստատություն, որտեղ նորից կայցել են 200-ի կարգի երեխաներ։ Կարապետյանների միջոցներով կառուցվող սեսմակայուն մանկապարտեզները երկարկանի են, Սպիտակում և Ալավերդիում մանկապարտեզները այսպիսի տեսք են ունենալու, իսկ Իջևանում շենքն այսպիսին է լինելու։ Լավ մարդիկ են, լավ էլ գործենանում, որ մյուսներն էլ տեսնեն ու սովորեն բարեգործություն ինչը, մարդկանց հարգելն ու ուշադրություն ինչը։
Մինչ կավարտվեն Ստեփանավանի եւ Տաշիրի մանկապարտեզների ներքին հարդարման աշխատանքները, կառուցված կլինեն նաեւ Իջևանի, Սպիտակի ու Ալավերդու մանկապարտեզները։ Տաշիր հիմնադրամից խոստանում են, որ այս ծրագիրը եւս շարունակական է լինելու։ Զուգահեռ ավարտական փուլում է նաեւ Վանաձորի հիվանդանոցային համալիրին, կից ժամանակակից բոլոր ստանդարտներին համապատասխան տարածաշրջանում իր տեսակի մեջ միակ ծննդատան շինարարությունը, ծննդատունը եւս Տաշիր հիմնադրամն է կառուցում։ Եվ կրկին հանրաքվեի մասին տեղեկանում ենք, որ Հանրապետության նախագահ Սերժ Սարգսյանը տիկնոջ առաջին տիկին Ռիտա Սարգսյանի հետ գնացել է հանրաքվեին և նշել, որ բոլոր հարցերին կպատասխանի քվեարկությունից հետո։ Իսկ այս թողարկման համար նախատեսել էինք այսքանը, հիշեցնեմ, որ մոլորակ լրատվականը աշխատում է Ֆորտնալոր մարզային հեռուստաընկերության ուղիղ եթերում և հատուկ ռեժիմով։ Մեր հաջորդ հանդիպումը չի ուշանա, մնացեք մեզ հետ և շարունակեք հետևել հանրաքվեի ընթացքին։ Редактор субтитров А.Семкин Корректор А.Егорова